Փակ բանտարկյալներ։ Փակ բանտարկյալների թիվը այնքան մեծ է մեր երկրում, անկեր, որ ես զարմանում եմ, թե ոնց ենք մենք հանդիս քնում, երբ մեր ընկերներին տանում են բերդ, անհիմն պատճառներով։ Օրինակ արեք վերականգնենք Նարեկ Սամսոնյանին, ով ԱՆՑԻՇԵՔ լրատվականի հիմնադիրն է, ով Իմն եմ Նիմի հիմնադիրն է, Վազգեն Սաղաթելյանի հետ, ասած խոսքի իրավունքի ոտնահարումը, հոպոզը պոչով չի լինում, հարգելի դիտորդներ, ի՞նչ են ասել, իրականությունը ներկայացրել են հանրությանը, ով է Նիկոլ Փաշինյանը, այդ իրականությունը ըստ ցանկացած ժողովուրդ, երբ որ դուրս դա հարցում անել, առանց վախենալու ժողովուրդը ասում են, ով է Նիկոլը, ես եմ ասում, ժողովուրդը ասում, որ թուրք է, Նիկոլ Զավաչյան, Նիկոլ Զավաչյան, Նիկոլ Զավաչյան,